քաղաքանի անդամ էր։ Այո։ Սա մասին է խոսքը, նայեք, համայնքի տարածքն է։ Անտերա դա արդեն աղբանոցադար է, պլյուս այս որ ասում եք ռոկման ջրի մասին, սա մասն է խոսքը։ Բայց այստեղ մի քիչ նաև վկայում է մի քիչ նախատրամադրվածության մասին, այսինքն ակնհայտորեն այստեղ գուցե հատուկ չորացվում է, որպես ինչ որ բան կառուցվի, ուսուցիչն է ստեղծվում, որ հետո ասեն մենք բարեկարգում ենք։ Այսինքն մեխանիզմը ոնց է գործել տարիների վեր։ Այսինքն են անում, վերջացնում են, հետո տարածքը բացնա, եկեք ստեղ մի հատ խանութ բացենք։ Եկեք խանութ կամ ինչ-որ բան, որ մաքուր լինի, բան լինի։ Նույնը շենքը փակ շուկան փակեցին, ասես դա ասին փտած ա մայի չէ՞։ Հա։ Դե ուրեմն նույնը շենքը ֆիքսում ենք այս վայրը։ Այո։ Որ սա մեր Երևան քաղաքի բնակիչներին է, ոչ ոքինը չի, եթե ոչ արդեն սեփականությունը։ Եթե ոչ իմանանք, ես քննեմ Ռավ ջան։ Այդ պոտենցիալը ուրակ է։ Քնտրում եմ ես հաստին ֆիքսի։ Նայ պոտենցիալ խանութի շենք կարող է դառնալ, դրա համար էս վիճակում, որտեղ շատ ակնհայտ է իրա։ Իդեալական տեղա փուրակի համար, երեխեքի համար, իդեալական տեղա։ Որսեղի արցանով ունի։ Քնտրում եմ ֆիքսեք, այն կողմից հաստին ֆիքսեք։ Սա պետք է հասկանալ արդեն։ Պետք է դժվար, եթե վաճառվածին ինձ թվա ցանկապատ կլիներ։ Ին կարծիքով։ Ամենայն դեպս պետք է ճշտել։ Կարող են դուրս գալ, տնից մի քիչ ջրել։ Դրա համար եմ մի քիչ կասկածում, որ սա հատուկ արված է եւ բնակիչները որևէ կերպ իրենց չեն նույնացնում ուրախ։ Ես եկ ով ինչ կարեցել է, փոքր ամենից իրավիքանի քառակցումներ դրա, ասած հասած հարային տարածքից է բանալ դարձել։ Սա ծածկ մեր համեմատի հասնական մի ցիրուն հարային տարածք ցարքել, որը միշտ իր հնանքի պատասխանատուն դունն է։ Այդ մենք ենք ուզում եւ անելու ենք, բայց ուզում եմ իմանամ սա ինչպես է ստացել, որ այս վիճակի է հասել այս ամեն ինչը։ Ձեն է, չմանեմ դարը ինչ դա չէ։ Չգիտեք հայտը սա։ Երկար ժամանակ է, որ այսենց աղբանոց էլ ավերածվե։ Ձերի արյունակիցեց, ձերի երեմունցիներ, բարև է, ոտ է, ժողովուրդ, որ ամբողջորը շրջելու ենք Երևանի համայնքում, Երևանի թանգարանի հարակից հրապարակում հանրահավաքի ժամանակ ներկայացել են նաև Հայաստանի անվտանգության վարչապետ Նիկոլ Պաշինյանը։ Մի հարց եմ ձեզ ուզում տալ։ Այս շենքի այն կողմից այսպես մոտված հնարան չէ, ես նախորդ հիմա արդեն իմանաք ում դիմեք, եթե հիմա արդեն պարզ լինելու ում դիմեք, բայց մինչև ես դիմելեք, ինչ որ ձեզ բացատրություններ տվել են, ինչ է ասել վիճակը։ Thank you.
տարածքը ոչ մեկին չի լինի։ Այսինքն մեր բոլորինն է։ Դե եթե մեր բոլորինն է, մենք այնպես կսարքենք այս տարածքը, որ մեր երեխաները այնտեղ խաղան, աճիճ տարան, դուք էլ ուզգակ մանգակ ժրուցեք աճիճ տարան։ Վստահաբար վերացնել են։ Why?